Parezes Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանին։ Բարեզես, պարոն Պողոսյան։ Բարեզես։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, անդրադառնանք սահմանային անվտանգային հարցերին, սահմանային միջադեպ է նորից տեղի ունեցել, այս անգամ Նախիջևանի ուղությամբ ունենք զոհ։ Երեք էլ գիտեք, Արցախի մարդահրավերների պաշտպանը նշեց, որ Շուշիից ադրբեջանական կողմը կրակահերթեր է արձակել։ Այս ծադրանքները ադրբեջանական ինչ նպատակ կարող են ունենալ եւ որքան հեռուն կարող են գնալ ցեզ։ Նայեք, ընդամենը 2 օր առաջ ունեցել ենք նոր ծադրանքներ, հա, երբ որ փորձել են դիրքերը առաջ բերեն, գաղափարը ինձ դրա մեջ է գտնվում, որով մայիսի 12-ից այն վարկագիծը, որը գործողները ստանձնել են, որ Ադրբեջանը կարա առանց որևէ դիմադրողականության, պատժի հանգիստ ներխուժի Հայաստանի Հանրապետության տարածք և տեղակայվի այնտեղ, որտեղ իրան հարբար։ Եթե կարելի է Սյունիքում ու Գեղարքունիքում, իսկ ով ասել, որ պետք է Նախճևանի ուղությամբ նույնն է չանի։ Դրա համար փորձել են իրենց գաղափարը, այդ անգամ, չգիտեմ, հրամանատարներ թե զինվորներն էին ավելի սրտացավ գտնվեցին ի համեմատություն իրաց գործընկերների կամ, չգիտեմ, նույն բանակի մասնիկների այդ Գեղարքունիքում և Սյունիքում, կրակահերթը բացվել, զոհենք ունեցել, վիրավոր է եղել։ Սյունիքում ունեցել են 2 հոգի անհետ կորած կամ գերեվարված, այդպես էլ տեղեկություններ չունենք։ Իսկ բացի դրանից էլ ընդամենը այս 2 օրվա ընթացքում ինչ խոսացինք, մի հատ էլ այսօր ժամ 11-ին են, հա, ռաբոցյան նորից երեխի կողմերը կրակել։ Բայց դրա մասին ենք զգուշացնում, բոլոր նախազգուշացնում, բոլոր այն ժամանակահատվածներում, որ Արցախն է իրականության մեջ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը, Հայաստանն էլ Արցախի, Հայաստանը Արցախին դավաճանեց, չկարողացավ մինչև այս պահպանի, հայրենիքի մեր հետ մի մասին, Արցախը հիմա թույլ վիճակում է, չի կարողանում որևէ միջով իր վրա հարվածը վերցնել, Հայաստանը ստանում է այն ինչ որ թշնամիները խոստանում են։ Նույն Ալիևի խոսքերը մեր լրատվականները 2-3 օր առաջ զարմանք հայտնելով, Ալիևը այսօր այսպիսի բան ասել, ոնց կմեկնաբանեն։ Բայց նույն ինքը Ալիևը իր խոսքի մեջ ասում է, ես 10 տարի անընդմեջ մեջ հայտարարել եմ սրա մասին։ Ուրեմն 10 տարի այդ մարդը ասում է։ Դրանից առաջ է կարամ հիշացնեմ իր նախկինները, ովքեր որ եղել են, միշտ այդ նույնը ասել են, որ Զանգեզուրը համարում ենք նույնպես մերը, Երևանն ենք համարում մերը, Սևանն ենք համարում մերը։ 91-ից սկսած բոլոր ղեկավարները Ադրբեջանի ասել են, մենք Սևանի ափին թե ենք խմելու, ոտներս ենք այնտեղ լվանալու։ Ասում էին, մենք ինչ-որ անլրջության մեջ ապրում ենք։ Եվ որ ասում ենք, նույնիսկ այս մեր նստած ստուդիայի անվտանգության սկսումը մեր հայրենիք Ագնայի այն կետում, որտեղ այս զինվորը ամուր կանգնած է, մարդկանց մոտ ընկալումը չէր ձևավորվում։ Դե չի ձևավորվի, դրա համար ունեցել ենք այդ ձևի վերաբերմունքով հայրենական պատերազմ, այդ ձևի վերաբերմունքով սարդարապատ, այդ ձևի վերաբերմունքով հետ պատերազմը ժամանակահատված, իսկ հունիսի 20-ին էլ որոշում կայացվեց, որ երևի ավելավա Թուրքիա ու Ադրբեջանցու հետ ապրել կամ իրանց լծի տակ ապրել, քան թե հպարտ կամ առնվազն ինչ-որ չափով արժանապատվություն ունենալ, որ հայրենիք ունես եւ այդ հայրենիքին կարողանում ես տերանալ։ Ինչ ասեմ, Ադրբեջանը շարունակելու է եւ Ալիևը հետ չի կանգնելու իր ասացներից։ 10 տարի ասել է էլի անելու է։ Թուրքիային, եթե համեմատենք, 15 թվականից մինչ այսօր նույն որ ժխտում է ցեղասպանությունը, ինչ նշանակում։ Ունենք համարում դա ճիշտ քաղաքականություն է եղել եւ որը որ առիթ կլինի, նույն ձեւի կշարունակի։ Հիմա նույն ձեւի դա ստիպողական ճնշումների գործիքակազմի մի էլեմենտն է, որ հասնել այդ իրանց խոստումների ընդհանրը մեկ կետին։ Ամեն ինչ անել, որ ունենան հիմնավորում պոկելու եւ Զանգեզուրից միջանցք պոկելու։ Պարոն Պողոսյան, Ադրբեջանի նախագահ ոչ միայն այդ ագրեսիվ հռետորաբանությունն է օգտագործում, նաեւ Հայաստանին մեղադրում է խաղաղության չգնալու մեջ։ Ինչ պետք է անի Հայաստանը ավելին, որպեսզի խաղաղություն Հայաստանի Հանրապետությունը, որտեղ մենք ապրում ենք։ Այստեղ պետք է այդ երկու տարբերակումը մենք իմ պատկերացմամբ պետք է գաղափարը ներ, արդյոք Հայաստանում կա անկալում, որ ինչն է հայրենիքը, ինչի են ժամանակի մեր նախնիները ձևավորել Հայաստանի Հանրապետություն, ինչի ենք համարում սա մեր տարածք եւ ինչ սխալ քայլեր են կարել հենց վաղվանից սկսենք ուղղել եւ թույլ չտալու, որ Հայաստանը վերանա։ Իսկ այդ ընկալումը ձեզ չկա իշխանությունների մեջ։ Ոչ։
Որովհետև պարզապես մի հատ հետևել բանակա, կորցնեք Արցախը, պատտելու եք հայոց պատմության վերջի էջը։ Ինչ ենք մենք հիմա անում, պատտում ենք այդ էջը։ Ինչ են այս գործողները երեք մեզ ասել։ Հունիսի 20-ին ստացել են շուր խաղության դարաշրջան, ում հետ։ Շտամու հետ, որը քեզ ամեն օր ասում է պետքական մայրաքաղաքդ գրավեն, որևէ մի արձագանք չունենալով։ Ու դրա հետ միասին մի հատ խոսք չեղա, որ մենք պետք է անենք։ Դիմելու ենք միջազգային հանրությանը, ռուսաստանցի գործընկերներ եւ այն։ Հայ ազգը այսքանի մեջ չկա։ Այդ դեպքում եմ ասում նայած, որ Հայաստանի մասին եք խոսում։ Որտեւ հունիսի 20-ին ես չէի ընտրում ռուսաստանցի գործընկերներին, չէի ընտրում միջազգային հանրությանը։ Գնացել էի հայկական իշխանություն ընտրի։ Իմ պահանջատիրությունը Հայաստանի իշխանություններից։ Արդյունքով, հա, ցանկացած գործողության իմաստով։ Դեթո պահանջ, ասենք, ում վրա ենք անանում։ Եթե նայեք, շատ ուղղորդված մեղքերը բոլորի վրա կցվում են։ Մի կոմից կցվում են Եվրոպայի շոր վարկագծերի վրա, այ դեսպաններին եկեք ոտի տակ տանք։ Երբերե դեսպանները բոլորը գնացել են իրենց մայրաքաղաքների որոշումով։ Դեսպանը ինքնուրույն երբևէ չի վերկացել Բաքվից գնացել Շուշի։ Իրան իր մայրաքաղաքից ասել են, այո, կմի անաս, այդ հրավերը ստացելուց տեղեկացելուց կմի անաս, որովհետև ունեն Ադրբեջան իրանց երկիր շահերի համագործակցություն։ Եվ դրա համար արել են։ Հիմա դարել են այնպես, որ մենք մեր իշխանությունները հեչ մեղ չունեն, բոլորը մեր 4 կոմը մեղավոր են։ Բա դրա համար ճշնամին օգտվելու է։ Բա դրանից լավ բան, եթե տեսնում ես, որ Հայաստանի իշխանությունների միակ նպատակը գտնել կողքի մի հայ, հային պատժել։ Տեղին, անտեղին, այլևս կարևոր չի։ Որ չի զբաղվում այդ հարցերով։ Ասենք դրանից է օգտվում են։ Հիմա ում մեղադրեմ։ Մեր ճշնամին չի օգտվում, որովհետև ռուսաստանցին ինչ-որ մի բան կամ եվրոպացի։ Մեր ճշնամին դասավորել է իրենց հարաբերությունը ցտնեց եւ օգտվում է նրանից, որ Հայաստանի իշխանությունները որևէ ձեւ չեն ցանկանում։ Ասում եք, պետքա պատասխան լինի, թե ոչ։ Գաղափարը այն է, որ պետքա լինի եւ մենք գտել ենք այդ պատասխանի ֆորմուլան։ Եւ այդ պատասխանի ֆորմուլան հիմա վրա կարողացնենք 92-ից 94-ին հաջողություն ամրագրենք։ Հաղթանակ հասել ենք զինադադարի, բայց հաղթանակը զինադադարի։ Իսկ հիմա մենք ունենք զինադադար պարտված, իսկ եթե խաղաղություն են անում, հիմա նույնպես եմ ասում, այդ խաղաղությունը ի՞նչ խաղաղություն ենք մենք երազում։ Որ խաղաղության դարաշրջանն ենք ծածել, հաղթանակած խաղաղության, թե գերեզմանային, որտեղ գերեզմանում էլ կա խաղաղություն։ Ցանկացել եմ գալիս է բոլոր մոտեցումների հանդեպ, թե ի՞նչ ենք մենք արել, արդյունքը մենք ենք, չէ՞։ Մենք ենք, չէ՞, ձևավորել իշխանությունը։ Այմ ամեն մարդ, այդ որ գնացել է, ինքը իրան հարց տվեց, արդյոք ինքը հատուկ ընտրել է իշխանություն, որը երբ որ երասկում կրակեն չարձագանքի։ Պարոն Պողոսյան, ամեն դեպքում, այսինքն միջազգային հանրությունը այլևս որևէ անելիք չունի այս իրավիճակում։ Ունի, իրանց շահերը տանելու առաջ։ Ո՞վ ասաց։ Իրանք իրանց շահերով են առաջնորդվելու։ Ինչու՞ պետք է որևէ մեկի մտահոգի հայկական շահերը։ Ժողովուրդ ջան, ի՞նչ են մարդիկ ազգերը, ի՞նչ են հավաքվում պետություն ձևավորում։ Որոնց ազգային շահերը տանեն առաջ։ Հա, ձևավորել եք Հայաստանի Հանրապետությունը, ձեր շահերը բարի եղեք տարեք առաջ։ Ֆրանսիացին, որ հավաքվել է Հայաստանի Ֆրանսիայի Հանրապետությունը ձևավորում, իր հարչակագրում գրած է ի նպաստ հայ ազգի, տենց բառը դա գրած։ Ուզենք կամ որևէ մեկը, ի՞նչ են նշանակում, իրանք անելիք չունեն։ Ունեն ու շատ լավ անում են, իրենց երկրների շահերը տանում են առաջ։ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ, Վլադիմիր Պուտին եւ Նիկոլ Փաշինյան հանդիպման ժամանակ Պուտինը խոսել է, որ կան սուր եւ ցավոտ հարցեր, որոնք լուծման են սպասում։ Էլ ավելի, ի՞նչ սուր եւ ցավոտ հարցերի մասին կարող է խոսք դնել, որոնք դեռ չեն լուծվել։ Դա համար պետք է մենք մի բան հասկանանք։ Ցանկացած իշխանություն ընտրելուց առնվազն ասում ես, եղբայր, մի հատ նկարագրի ապագան։ Ոնց ես դու պատկերացնում, մենք ի՞նչ գիտենք մեր ապագայի մասին։ Կա անհա, տովոր Պուտինը, որի իր բոլոր հարցազրույցները կարդալուց հասկանում ես, որ այդ մարդը ուղն ու ծուցով ամեն ինչով տարապում է միայն, ապրում է միայն, աշխատում է միայն, արարում է միայն Ռուսաստանի շահերով։ Իր տեսակետից Հայաստանի առջև հիմա կան ծանր և ցավոտ հարցեր։ Մարդն էլ բացահայտ ասեց։ Նույնիսկ այնքան բարեկամ է հայազգի համար, որ այդ ձևակերպումը ասեց։ Կարա չէ պարզապես ասել, դե ինչ-որ հարցեր կա, պետք է լուծենք։ Բայց չէ, որ ամեն խոսքի մեջ այդ մարդկանց կա մեսիջը, այդ մեսիջը հայազգինն էր, որ սա եք դուք ընտրել։ Իսկ ով կարար լիներ
ասենք այն մարդը, որ այդ խնդիրների առջև ուրիշ մոտեցում կբերեր, ցանկացած այլը բացի այդ մարդուց, ցանկացած այլի հանդեպ մենք ընդունել ենք այդ խնդիրը, չենք ընդունել, դե հիմա ունենք այն ինչ որ ունենք, այստեղ է գալիս այդ ամբողջ հարցը, որ մենք չգիտեմ ինչին որոշել ենք, որ պետություն ենք ձևավորել, որ մեղքը գցենք ուրիշների վրա, տենց չի լինի, ցանկացած երկիր, ցանկացած ազգ իր համար պետք է մտահոգվի, միչև մենք չսովորենք ապրել մեր սեփական շահերով, եւ միչև մենք չսովորենք, որ նույնիսկ մեր դաշնակիցներին եւ մեր բարեկամներին եւ մեր գործընկերներին պետք է սովորենք ընտրել այնպես, որ մեր շահերը տանեն առաջ, ու մենք նպաստենք, որ մեր շահերը գնան առաջ, իսկ եթե դրա համար պետք է ուրիշի շահերն էլ ինչ-որ տեղում սպասարկենք, որոնք մեր հետ զուգահեռ բռնում են, այլ ոչ թե արճակատում են, մենք պետություն չենք դառնալու, պետականությունը ունի իր կանոնները աշխարհով մեկ, հազարավոր ազգեր կան, չէ՞, որոնք կորցրել են պետականությունը, մեծ հզոր ազգեր են եղել, հիմա կորցրել են միշտ, դից այդ իմաստով միգուցե եւ ոնթե ասած այդ վերջի էջը, հենց որ միջը վերջ, հիմա օդում sense տատանում ենք էլի, բարձացրել ենք, հլը տեղ չենք դրել, այդ որ վերջնական դնենք, այդ նույն վիճակին ենք հասնելու եւ դրան ա գնում։ Պարոն Պողոսյան, ամեն դեպքում նաև Արցախի կարգավիճակի հարցն է դեռ առկախված եւ վերջին հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանն ու Արայիկ Հարությունյանը այդ մասին կարծեք թե առաջին անգամ, այսինքն այդ սրացումից երկրորդ Արցախյան պատերազմի բարձրությունից հետո խոսվեց։ Արցախյան կարգավիճակի հարց ըստ ձեզ երբ պետք է բարձրացնել, հատկապես որ ասում են, որ նաև ռուսական կողմը Լավրովն էլ այդ մասին նշեց, որ առայժմ կարգավիճակի մասին խոսել է վաղ։ Սեպտեմբերի 27 2020 թվականից պետք է ամեն օր բարձրացվեր։ Ճամար մասում լուրջ ենք ասում։ Այն ինչ որ մենք հիմա խոսում ենք, իսկապես լուրջ ենք, թե փորձում ենք հիմա պարզապես թեմայա ինչ որ արտածենք, մեր խնդիրը ձեր մեջ չի։ Խնդիրը այդ մարդկանց մեջ է։ Լուրջ են ասում։ Անջատում հանուն փրկության, ինքնորոշման իրավունք, Մինսկի խմբի, այդ Մինսկի խումբը չէր 30 տարուց հետո, ասես նույնիսկ Հայաստանը չի ճանաչել արդյոք։ Բայց այդ նույն մարդկանց մոտ, որ գնալու ենք, նստենք, ասենք, դե խնդրում ենք նորից բարձացեք։ Առաջ հարցը չեն ասել, ողջ ջան, ընդամենը մի քանի ամիս առաջ քեզ ասենք, դու չես ճանաչել, մենք ի՞նչ խոսենք։ Բայց ասենք, ես չգիտեմ դա ոնց պետք է ամենք բառ։ Ես կարամ հասկանամ, երբ որ ինձ հարցնեն, ի՞նչ գործողություններ կառաջարկեիք։ Հերթականություն։ Ինչ գործողություններ կառաջարկեիք։ Հենց այսօր Արցախի ազգային ժողովը ընդունում է ադրբեջանական օկուպացիայի մասին օրենք։ Վաղը ազգային ժողովը այս նույն գնացող տղեկ այդ որը ընդամենը 200,000 դրամ է ձեզ ավելանում, ավելավ դրա տեղ հավաքվեիք Արցախը ճանաչեիք։ Հենց այդ նույն րոպեին մտնեիք ճանաչեիք, կուզեք տակը գրեք փրկություն հանուն անջատման մոտեցմամբ, կուզեք անունը գրեք ինքնորոշման հարգանքով, ու ճանաչեք, որ Ադրբեջանը օկուպացվել է Արցախի հանրապետության տարածքները, եւ նրանից հետո ես կգիտակցեմ, թե այդ ինչի՞ եք դուք ստեղ կանչում որևէ դեսպանի ու նոտա եք տալիս Շուշի այցելելու համար, ինձ կբացատրեք, ասենք այդ դեսպանին, որոնք կանչել են այս ԱԳՆ ու թուղթ են դրել ծառուցին, իր ընկալումները ի՞նչ ամելու, չի նայում, ասում տղեք, դուք սկի չեք ճանաչել, իսկ մեր երկիրը ճանաչել է Ադրբեջանի տարածք, ես էլ Ադրբեջանի տարածքում դեսպան եմ, իմ երկրի, եթե իմ երկրի մայրաքաղաքացիը գնա Շուշի, կգնամ Շուշի, խնդիր ունեք ձեր քաղաքականության մեջ կողնորոշվեք, ես ուզում եմ այդ գործողության իմաստը հասկանանք, ասենք այդ մարդը ի՞նչ աներ, այստեղ գալիս է, կներեք այդ որ ասենք գործողությունների բանով, հա ես ասում եմ երկու օրենքի առնվազն խնդիր, որի վրա հետո ձևավորվել է բան, բայց սրանից առաջ ամեն ինչից, եթե դուք այդքանը չեք ընկանում, որ կարող եք հանուն հանրապետության մի բան արեք, ոչ թե այսօր հեռացեք, այսքանը արեք ու հեռացեք մի շաբաթվա մեջ, հնարություն կընձեռնեք, շանս կընձեռնեք, որ հայ ազգում գոնե այս ողքիներից վերհառնելու հնարավորության շանս ստացվի, ոչ չեկեք նրանց հետո մի հատ էլ շատ արագ ընտրություն արեք, մեռը ասելով ընտրությունները ամենասխալ լուծումն է, նոյեմբերից սկսած մինչև ճգնաժամերը չկարգավորեք, մի գնացեք ընտրությունների, եկ գնացել ենք, արդյունքը սենց ենք ստացել, լավ հիմա հանուն Հայաստանի ի՞նչ ենք անել, նրանց հետո ի՞նչ խոսենք,
Ես ունեմ հիմա ուզում եմ հասկանամ, ես որ երեսով վեր կենամ գնամ, ուրիշին խնդրեմ, կամ ասեմ, կամ մահաճում, կամ պահանջեմ, որ գնա խնդրում եմ Արցախում ինչ-որ բան արա։ Այդ մարդուն այլ ասի, դու ինքդ դուր չես անում, գնես եկել ես տես ինչ ես դա։ Իմ շահերս գազ ունենալնա, նավթ ունենալնա, փող ունենալնա, տարածաշրջանում մի բան անելնա, Ադրբեջանի միջոցով Թուրքիային ազդելնա, Թուրքիայի հետ ինչ-որ այլ խնդիրներ, ես իմ շահերս պետք է թողեմ քո համար ինչ-որ մարդասիրական խնդիրներով զբաղվեմ, քանի հոգու համար, 150 հազարի, սիրեմ ձեր տունը շիմի, արդեն մի միլիոն մարդ են կոտորել, ասա միջազգային հանրությունը ուր չի անում, մենք մտածել ենք, մենք ինչ-որ գործողություն ենք արել մեր հայրենակիցներին փրկելու համար, մեր հայրենակիցների մեջ կանգնելու, մեր խնդիրները տանելու առաջ, մի հատ էլ հələ ուզում ենք միջազգային հանրությունից ինչ-որ բան պահանջենք։ Լավ է, ուզում ասեմ, այստեղ է խնդիրը, գիտես, որոշ դասում եմ լուրջ եք ասում, այդ սիրում խոսքերա ներքին լսարանի համար կամ պատմության համար, հա, միգուցե ինչ-որ մի 50-60 տարի հետո, ինչ-որ հետազոտող ասելու է, եղել է այս տեսակի հայտարարություն Նիկոլ Փաշինյանի կողմից, ինքը մնացել էր ինչ-որ բան, բայց դրա հետ միասին էլ լլվում են, չէ՞, բոլորիս վկայակոչումները, այսօր պատմության մեջ էլ չեն իրենք փրկվելու, իսկ ես ամեն ինչ հետ կարսա խնդիրը կարակ խաղաղ ձևով հեռացեք, գնացեք, թողեք հնարավորություն ուրիշների այդ երազանքը ունենան, ձևակերպեն ու տանեն առաջ։ Որևէ ձեր իրավական գործողությունը սուր ու դժվար կարող է դառնալ անդառնալի հետևանքներ մեր համար։ Փորձեմ օրինակս նաև կապեմ նա այդ միասին, թե ինչ ենք մենք ունեցել պատմությունը, երբ որ մարդը ասել է, որ իսկապես մենք ունեցել ենք ընտրություններ եւ ընտրությունների արդյունքում ժողովուրդը նորից մեծամասնությամբ ձայնը տվել գործող իշխանությանը։ Ես վստահ չեմ, ես օրինակ ՍԴ-ի քննարկումներն ու բաները նայելով մեծ կասկածներ ունեմ, առնվազն որ թվերը տես պետք է, նաև որ իրանք ունեն կողմնարկիչներ ու իրանք համար քվեարկել են, դրա մասին չեմ խոսում։ Բայց իմ համար կասկածներ կա, որ 53 ու քանիսա։ Այս համանրադրական դատարանը մի քանի օր քննում էր մի քանի քաղաքական ուժերի իրանց որոշումը։ Կողմերի ներկայացրած փաստարկները ձեզ համոզիչ թվացին եւ ընդհանրապես ինչ կունենանք ըստ ձեզ համանրադրական դատարանի որոշումը։ Կողմերի հարցերը անպատասխան են մնացել, ինչը իմ համար դառնում է հետեւյալը։ Եթե նույն դատարանը չի ցանկացել արդարադատության համար, այն պարզ միջնորդություններ ունեք, ասում եմ, ոստիկանությունից խտրում եք տվյալներ, ինչի՞ չեն տալիս։ Իմ համար, եթե չկա դրա վերջնական խնդիրը եւ պատասխանը, այդ հարցը մնում է հարցական։ 109,000 մարդկանց անձնագրերի գաղափարը ոստիկանության կողմից թվերի տրամադրումը, այն բոլոր զինվորների հետ եղած սոցիալական ցանցերում եղած բանը ու ոչ մի քրեական բան չկա, դրա կողքը տեսնում են, որ ուղղորդված ինչ-որ մենակ մեկ ուժի հետևից քրեական ինչ-որ գործերի շարան։ Ոնց էս քանի մեջ ես մտածեմ, որ մենք արդար ենք ապրում։ Բայց հենց էս սրա դեմ էր ամբողջ 2018-ից առաջ խնդիրը, որ նմանատիպ վիճակեր, ասում ենք, անարդար է, արդարություն ենք ուզում, բայց թե պետք է նույնը կրկնվեր, այն ժամանակ իմ համար ասենք, որ ոնց եմ ընտրում ես, որ մի հայնա լավը։ Դա խոսում ենք անվտանգությունից, մենք պետք է ընտրենք, որ հայնա լավը։ Բայց դից է գալիս, որ միջև իմեջ ես չկարողանամ հաղթահարեմ, որ ես ոչ թե պետք է լավ ու վատը հայի մեջ ընտրեմ, այ ուրիշների հանդեպ է գաղափար ունենամ ու մեր միասնականությունը պահեմ, ու իմ ճշնամին հայը չի կողքի, այն ճշնամինն է, որ ուզում է վերացնի կամ հենց նույն ձեր հային էլ կոտորի։ Որովհետև այսօրվա դրությամբ մենք, որ ասենք, մարդազովում մեր զինվորներից, նաև մենք ասում ենք, որ քաղաքական ուժի ցեղ է, դա ուր է մեր միասնականության խնդիրը, ուր է մեր սրտացավությունը մեր երկրի հանդեպ։ Այս ամեն ինչի շրջանակը նույնն անելու, ու դրա համար նաև որ մենք ասում ենք, ինչ պետք է անել, գործողություններ կարամ ասեմ, ինչ անենք, որ տակից դուրս գան։ Բայց երբ որ ասում եք, ով պետք է անի, ես ոնց հատ։ Մի մարդ, որը ամեն օր ասում էր Արցախը Հայաստանը եւ վերջը, հիմա ուր է։ Մի մարդ, որը, չգիտեմ, խոստանում էր մեզի արդարություն, ու հիմա այս անարդարության մեջ ենք, ոնց ապրեն։ Այդ իմաստով էլ մարդկանց սփանեն արե, խաղություն են խոստաց։ Նույնիսկ ասում եմ, Ժորժ ջան, ինքները ձեզ այդ խաղության մասին մի քիչ մտորեք։ Ինձ պետք չի պատասխանել, իմ ասածներս պետք չի բանտեր դնել, ինքները ձեզ այդ հարցերը տվեք, որ տեսակի խաղաղությունն եք ձգտում ունենալ, հաղթանակած, թե այն խաղությունը, որը նաև գերեզմանում ալինը։ Ըստ ձեր այդ ընտրության էլ լինելու է, կուզենաք ապրեք, թե
pătuit ne-i cavartelu, haioți pe tacam, ce am verge. Hegi. Asta e, boluris, entuziasm pe tacam, ne-am carat. Schalvele amigute, schalvele amut. Schalvele amut, schalvele amut, ai da amut. E viete nu nisc ce ghitaxvați, manipulațvați, hantire. Mătorec. Mătorec ori arace. Tu se checet. Harțeri patas haneriți. O vura hața funi sixane arțun knerov. E for cob hațait șnamin. Aveli aura hanum cam cochit cam nați haia. Tu remes ciști vor reșumesc gheațele. E for ches canciumen oasmen de ima suru de jvar harțele în ches pasum. Dar nu ți-mi leiți mai că ca o galină le trupe, în astfel mi-i rope, ies herața. Vedeți, hence, ins dreamar ce canarețim. Astfel, mi-i ca o cam patas hanatuțiu, nici ce-i cum s-a apelat, ca o cam patas hanatuțiu, am asim că nici te recasne, nu ți-ai asta ne-a arătat. Etiș la banere, pe mâna lui Gafnic, ești ce cu zumas. Vezi, i-am ucciunem urahana, i-am ucciunem apremediera zancov, mi-a gmi pocric cum haier pe ca imanan, tesa. Mi pocri cum paier, antamene verci orov, ilan kiran samar voroșim în tunețim, vor el cu avrazul avel cu marstanan, ci gidem vor de ihamer. Ma, asta sma amenice în rezbanet, verci hai în el tot zare, mi-a dat la hazar în tunanei, am urcat și ma arța hăceana cei, a se nesel mâna sa țaiu să înhamer. E force ne anum, voci mi ban. Valor nil, e va avem potascan, e rezai ca o tunanei. Pan Pogosyan, իսկ ընդհանրապես ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի գործընթացից կարելի է դեռ հույսեր ունենալ այն կվերսկսվի, շարունակվի։ Նայեք, աշխարհում ցանկացած որևէ միջազգային կառույց աշխատելու է, եթե դու իրան կարողանաս տեղից շարժես ու աշխատասնես։ Հենց Մինսկի խմբի երկրների շահերը համընկնեն նրա վրա, որ իրանք պետք է գործողություն անեն, իրանք անելու են։ Այդ երկրներին Ամերիկայի Միացյալ Նահանգներին, եթե իր շահերից մի բանա բխում, որևէ մեկին հարցնում է, անեմ թե չանը։ Ռուսաստանի Դաշնությանը, եթե իր շահերից մի բանա բխում, որևէ մեկին հարցնում է, անեմ թե չանը։ Ֆրանսիայի նման երկիրը, որ իր շահերից բանա բխում, հարցնում է մեկն ու մեկին, անեմ թե չանը։ Այսինքն ձեր ասածից կարելի է եզրակացնել, որ մինչև հիմա իրեն շահերից չի բխել, դրա համար ձևականորեն այդ կառույցը գոյություն է ունեցել։ Իրան շահերը բխել է այնքանով, իրան շահերից բխել է այնքանով, ինչքանով որ իրան կարելի է։ Իրան շահերից բխել է, որ բանակցություններ տեղի ունենա, բխել է։ Իրան շահերից բխել է, որ պետք է հայտարարություններ ունեցնի, որ Ադրբեջանն ու Հայաստանը իշխոր ձևով ունեն։ Իրան շահերից բխել է, որ ասում էին ռազմական լուծում պետք է չլինի։ Բխել է։ Չէ, 30 տարվա պատմություն է ձեզ օրինակ։ Ինչ բխել է, դա էլ արել են։ Հիմա այսօրվա դրության Մինսկի խմբի համանախագահ երկրները իրանց այդ դեսպաների հետ միասնական որոշեցին Շուշի չգնան, որոշեցին։ Որոշեցին հայտարարություն անել, որ իրանք համարում են կոնֆլիկտը չլուծած, որոշեցին, բայց երբ որ դուք լուծումն եք պահանջում, այդ լուծումն էլ է գալու բան։ Հիմա դուք ասում եք կա հնարավորություն, կա, բայց դրա համար Հայաստանը պետք է ունենա ինքը իր մեջ այդ միասնականությունը, նորմալ կարգավորված մոտեցում, այդ մարդկանց հետ աշխատող դիվանագիտություն, ձևավորի այնպիսի միած շահերի համակարգ, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ֆրանսիա և Ռուսաստանը միասնական ցանկանան հայկական այդ մոտեցումը տանեն առաջ։ Միչև դա չանեք, ուրիշներն են անելու։ Ինչ էր անում Ադրբեջանը, ինչքան մենք փորձում ենք, որ Միսկի խումբը մեր պրոհայկական լինի, իրանք աշխատում են պրոադրբեջանական տեսակետով։ Հիմա, երբ որ պատերազմը սկսելա ու ոչ մեկ այդ Միսկի խմբից ոչ մի բան չի արել սեպտեմբերի 28-ին, դա ում շահերից էր բխում։ Ադրբեջանը կարողացել է աշխատացնել, այնպես որ ոչ թե Միսկի մեջ, խմբի մեջ է պետք է նորից մեղքը փնտրել։ Այդ քո սեփական գործողությունների, որոնցով դու չկարողացար նենց անես, որ իրանք քո համար մի գործողություն անեն։ Այստեղ է պետք նամ, որ կարան աշխատեն, կարան աշխատել, ով պետք անի, Հայաստան պետք է։ Հայաստանը այսօր ունի պետական ինստիտուտ, որ ունակալնի աշխատել։ Ոչ, կաթվածա պետությունը։ Ամբողջովին failed state-ը։ Չեմար ոչ մի բան այսօրվա գործողներով հնարավորություն չի ունենալու։ Միսկի խմբի համանախագահով երկրները կպահպանեն այդ իրանց կառույցը այնքան ժամանակ, մինչև այսօր իրանց դա պետք է իրանց այլ շահերը բավարարելու, բայց ոչ թե Հայաստանի համար։ Պետք է հələ որ Ադրբեջանին, Թուրքիային տեղ-տեղ ունենան հնարավորություն ատամ ցույց տալ, ուրեմն դրա համար կմնա։ Պատմության համար պետք է լինի իրանց կպահեն, իրանց դիվանագետ ունենալու համար կամ դրա վրա ներազդեցություն կամ ասելով որ ես տարածաշրջանում ունեմ հետաքրքրություն, պետք է լինի պահելու են, գտնելու են օրը 20 հատ հայտարարություն կանեն,
պետք է լինի նույնիսկ զինվոր կուղարկեն նա Ռուսաստանը ուղարկել է իր համար, բայց ոչ թե հայկական որևէ բանի համար։ Այստեղ է գալիս խնդիրը, ձեր հարցի պատասխանը նորից գալիս է, եւ ինչի՞ եմ ես բոլոր ձեր հարցերը փորձում վերադարձնել մեր ներքին կյանքը, որտեղ ամեն ինչ մեզանից է սկսվում։ Այստեղ մենք միչև չփոխվենք, միչև մեր գիտակցությունը, մեր մտածելակերպը չսկսենք ասել, որ մենք այլևս չենք գնալու բնության կանոնների, միջազգային ընդունված համակարգերի, այդ փորձելու են գիտակցված դրա տեղ աշխատել եւ ի աշխատացնել յոգուտ մեզ, եւ հանուն ազգի, եթե գիտեմ, որ X յանը ավելի լավ դիվանագետ է, քան Y յանը, ու ինքը կարա դա անի, ուրեմն բոլորս ազգովի ընդնում ենք X յանին տանելու առաջ։ Այո, ոչ թե դե գիտես X յանը մի անգամ ինձ կոպիտ բան ասել, ինքը այլևս չի լինելու, իրան հանում եմ Y յանին եմ դնում, որը ոչ մի բան չի կարող անի եւ մեր պետականությանը մենակ վնասատալիս։ Այն շուն հիմա է կատարվում։ Պարզապես դրանից հետո չի գալիս հանուն Հայաստանի, կամ եկեք ասենք նկարագրեք ինձ այդ Հայաստանը։ Հանուն որ Հայաստան ենք, մենք այսօր էս ամեն ինչը տեսնում եւ նայում թե ոնց Ալիևը մատ թափ տալիս մեր վրա, Թուրքիան ոտերը սրբում մեր վրա եւ ասենք Էրդողանն այն փոր որոշում է ընդունում, որ ցեղասպանության ուսումնասիրության ինստիտուտ հասկանալ չի, որ դա երկարատև ստրատեգիա եւ դա նույնն է ինչ ոտերը սրբել մեր վրա, ասենք ուրիշ երկրի հանդեպ չի, չէ՞ արա։ Բուլղարիայի հետ հարաբերությունների համար չի ցեղասպանությունը ուսումնասիրել մեր հանդեպ անում։ Այմաստեղ էլ գալիս է այս բոլոր խնդիրներից ելնելով, այդ ի՞նչ Հայաստան ենք մենք պատկերացնում։ Հայաստան, որի վրա գրած է օրինակ, չգիտեմ, Արմենիստանի Վիլիայթ, որտեղ ապրելու են ուրիշ։ Հայաստան, որտեղ քարտեզի վրա ցենց ինչ-որ մի բան կլինի, կգոչվի Հայաստանի Հանրապետություն, բայց երբ որ գաս մեջը պարզվի, որ պետական լեզուն ուրիշ է, բիզնեսները ուրիշ են եւ այլն եւ այլն, որի բնակչությունը, չգիտեմ, ասենք 100 հոգի հայ են, մնացածները ուրիշ են, էլի Հայաստան կարա տենց կոչվի։ Թե Հայաստան, որտեղ խոսում են հայերեն, ապրում են հայերը, ազգովի հայկական ենք, ունակ են սեփական պաշտպանություն, իրանցից կարևորություն են ներկայացնում, որ ուրիշները ուզում են գան այստեղ, մեր մշակույթն են պահում, վերականգնած իրանց հայրենիքը 94 թվականի սահմաններում առնվազն, որտեղ 18 թվականի ստացան դա։ Ցանկացած իշխանություն հպարտ կարա լինի, ուրախ կլինի կամ չլինի, երբ որ փոխանցումը հաջորդին ավելի մեծ է եւ ավելի ուժեղ է։ Պատմական դերակատարումը տենց է եղել։ Հիմա մեր մոտ ավելի մեծ նեւ ուժեղը ստացել են, ավելի փոքրն ու ավելի թույլը, իրանք իրանց փոխանցեցին։ Աստված գիտի, սենց անելով հլը մի հատ էլ, եթե էլի նորից են իրանք են ելնելու, էլ ինչ են իրանք փոխանցելու, մի հատ մի զարմացեք, որ Ալիևը ձգտում ավելի մեծ Ադրբեջան ձևավորի, որ ուշ թե շուտ մի օր գնալուց իր հաջորդին փոխանցի ավելի մեծ եւ ուժեղ Ադրբեջան։ Այդ զգացմունքը Ալիևը ունի, մենք չունենք ու չենք ընկալում։ Ինչի վրա այն սահմանը, որ Ալիևը գրակում է։ Ինքներս մեզ որ այդ հարցը տալիս ենք, ո՞նց ստացվեց, որ Թուրքիան հետը համագործակցեց, ո՞նց ստացվեց, որ Պակիստանը համագործակցեց, ո՞նց ստացվեց, որ Իսրայելը համագործակցեց, ոնց այդ ինչեր են արել, ու կզգանք, որ մենակ շահերի խնդիրների դաշտում Ադրբեջանը կարողացել է դա կառուցել։ Իսկ մենք նույնիսկ այդ ամեն ինչը տենալով Իրանի հետ նախքին ջերմությունը էլ չունեինք, Ռուսաստանի հետ նախքին ջերմությունը էլ չունեինք, նույն եվրոպական ինստիտուտների հետ միգուցե ներ չենք աշխատել, որ հայտարարություններ ստանան, Ամերիկայի միացյալ նահանգների հետ աշխատել ենք, ում հետ են գնացել հանդիպել, Թրամփի աշխատակազմից մեկ հետ հանդիպել էինք անցած 2 տարին, թե գնացել էինք իր անդիմադիրների հետ էինք հանդիպել։ Այ հիմա ես քանը որ ասում ենք, բայց այդ ամեն գործողությունը հիշվում է, չէ՞։ Այստեղ է գալիս, որ ասում ենք դիվանագիտությունը ինչի համար է ասում։ Հանուն որ երկրի ենք մենք այդ գործողությունները արել։ Ինչ որ արել ենք, այն է ստացել ենք։ Այսօր ապրում ենք այն հետևանքի մեջ, ինչի մեր գործողությունները եղել են ինչ-որ ժամանակ առաջ։ Այսօրվա մեր գործողություններով հետևանքները լինելու են մի ժամանակ հետո։ Այ հունիսի 20-ի հետևանքները մենք շատ ենք զգալու, մի բոլորս ենք զգալու, բոլորս։ Այստեղ ի կապ չունի արդեն, ընտրել ես, չես ընտրել, ես կոմում ես եղել ես։ Այս տարածքում մենք բոլորս զգալու ենք
ունիսի 20-ի արդյունք։ Ամեն դեպքում խորհրդարանում ևս երկու ուժ է լինելու ընդդիմադիր կուսակցությունների դաշինքներ, Հայաստան դաշինքը եւ Պատիվ ունեմ դաշինքը, այսինքն դուք որևէ ակնկալիք չունեք խորհրդարանում աշխատող մյուս ուժերից, որոնք կարող են անել գործողություններ, որոնք հակակշիռ կլինեն, եթե կարծում եք, որ իշխանությունները ունակ չեն լինելու ինչ-որ հարցեր լուծելու։ Ունեմ 10%-ներից։ Եթե կունենան ինձ որ մեր կառնակար օրենքով համապատասխան շատ օրենքներ չեն կարողանալ, ստիպված ինչ-որ բաներ իրանք կգնան կանեն։ Եթե ոչ, ապա գեղեցիկ ելույթների ակնկալիք։ Այն որ էլ ուրիշ բան չի մնում, ասում ես լավ, փորձեմ հատ ելույթներ լս։ Միգուցե դեն հա։ Այլ ինչ ակնկալիք ունենա։ Դա ինձ ասեք, երբ որ մենք ասում ենք ակնկալիք, էլի հունիսի 20-ի հետևանքի մասին ենք խոսում։ Այդ են 10%-ներով տանք, որ ոչ թե երկու ուժլներ, այլ 6։ Ես ինքս եղել եմ մի խորհրդանու, որտեղ 6 խմբակցություն ա եղել։ Հասկանալ չէ, որ 6 խմբակցությունը ավելի լայն քաղաքական սպեկտրա ներկայացնում, քան 3։ Ում արդյունքն է։ Ինքներս մեզ զրկեցինք ավելի լայն սպեկտրից։ Այս մեկը ստե ոչ Մինսկի խումբ կապ ունի, ոչ Ռուսաստան, ոչ մեկ, չէ՞։ Հուսով եմ, այս մեկին էլ չեն գնա, կապնենք ուրիշներին մեր սեփական բանով։ Այս մի բան։ Կառնակար օրենքի մեջ գրած թվերով նենց են ընտրել, որ մարդիկ կարան հազարավոր բան ունեն։ Բա պատկերացրեք, օրինակ մենք ունենայինք իրավիճակ, որտեղ այլ տոկոսներ ըլներ եւ ստիպված ըլնեին մի 6-7 հատ կուսակցությունը մեջը լիներ կամ խմբակցություն, տարբեր կոալիցիաներ ըլներ, ու ամենապարզ օրենքի համար մարդիկ ստիպված լինեին իրար հետ ինչ-որ կոնսենսուսներ գտնելու։ Կոմպրոմիս բառը դուրս չի գալիս, զիջումներ դուրս չի գալիս։ Կոնսենսուս գտնելու հանուն Հայաստանի։ Մի օր եթե կդառնանք այդ քաղաքական մշակույթի կրողը, ոնց օրինակ Ամերիկայում ցանանում երկուսն են, չէ՞, բայց կառնակար քննեց, հա, որ նույնիսկ ինած մեծամասնությունը 1-2 ձայնի վրա է ստացվում, իսկ մնացած շատ օրենքների համար պետք է իրար հետ կարողանան կոնսենսուս գտնել։ Դրա համար էլ համագործակցելով պետական շահերը տանում են առաջ։ Այս որ դուք հասկանեք, որ նաև պետական ինստիտուտները նեամար են, որ ձևավորեն կոնսենսուսը։ Մեր մոտ ինչ է տեղի ունենում։ Բացում եմ մամուլը, կարդում եմ երկու շաբաթը։ Ինչոր հանդիպումներ են, որոնք առաջինը քաղաքական դաշտում ներազդեցին շատ ու շատ մարդկանց անձնական իմիջների փչանալու։ Գնացել են հանդիպել են վարչապետին։ Նրանից հետո սեղան, որի կողքը մարդիկ նստած են ու այդ մարդկանց հանդեպ արդեն վերաբերմունք է գնում։ Պատկերացրեք, եթե նույնիսկ այդ սեղանի վրա պետք է հանուն Հայաստանի միասնական դաշտով կոնսենսուս ունենանք հայ ազգում հավատալնելու դրա, արդեն փչացրել ենք։ Մենք նույնիսկ չենք կարողանում ընկալենք, որ ինստիտուտները, որ ձևավորում են, պետք է փայփայելով դրանք անենք, որ չփչանա։ Ու դա գալիս է ի հետևանք իմ գործողությունների։ Նախքին գործողությունը նենց է կարը, որ երբ որ ձեր հետ նույնիսկ մարդիկ հանդիպում են, այլ ոչ մի ձև չեն կալվում հանուն Հայաստանի։ Այստեղ էլ է գալիս խնդիր։ Իմ արազներս, իմ խոսքս, իմ բանս, ում եմ արել, ինձ եմ արել։ Այն այլ այսօր մենք որ նստած խոսում ենք, մի խումբ մարդիկ կգրեն լավ բան աղել, մյուս խումբը կասի, վայ էս իշ պիս բաները ասում, մյուսը կասի, դո քեզ ռադդ քաշիքով Ղարաբաղցի չգիտեմ ինչ, այ մյուսը իշ շուրմին բան կանի։ Հասարակություն ենք դարել, որտեղ մենք իրար հետ նույնիսկ լսելու ունակություն չունենք, նստենք հանգիստ իրար հետ, լսենք հանուն Հայաստանի, այդ արժեքն ենք կորցրել։ Պետականության ինքնության արժեքը մեր մեջ կորելա։ Հիմա դրանից է պետք սկսել վերականգնել։ Եվ եթե դրա վերականգնման համար նույնիսկ այն քայլը, որը կբերի ազգային ընդհանուր կոնսենսուսի, առաջին քայլը պետք է լինի, որ ես հեռանամ, որ ինչ-որ մի ժամանակ մարդիկ միանան, հետո նոր ինչ-որ մի կետում նորից ես գամ, ես պետք է գիտակցաբար այդտեղից հեռանամ։ Դա համար հանուն Հայաստանի, հանուն ապագայի, հանուն ազգային միասնականության ծուր գործողները ունեն քայլ անելու։ Իրանց քայլերը պետք է ճիշտ անեն, որտեղ ինչ-որ անեն, իրանց են անելու ու իրանց է վերադառնալու։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան։ Ձեզ շնորհակալ։ Հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ Factor TV-ի տաղավարում հյուրընկալել էինք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանին։